Եթերում Ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ես Արա Աբրամյանն եմ, բարի երեկո։ Օրվա իրադարձությունները նախ համառոտ։ ԱՄՆ Կոնգրեսը պարտավորեցրել է Ադրբեջանին պահպանել Լեռնային Ղարաբաղի մշակութային ժառանգությունը և էթնիկ հայերի Լեռնային Ղարաբաղում գտնվող իրենց տները վերադառնալու իրավունքը։ Դեռևս 2025 թվականի դեկտեմբերի 18-ին ԱՄՆ 119-րդ գումարման Կոնգրես ներկայացված օրինագիծը հստակ պահանջներ է սահմանում Ադրբեջանի նկատմամբ։ Մինչև ԱՄՆ Կոնգրեսը փորձում է օրինագիծ ընդունել, Բաքվում հրապարակվել է Ռուբեն Վարդանյանի նկատմամբ դատավճիռը։ Նա դատապարտվել է 20 տարվա ազատազրկման։ Նշվում է, որ մեղադրող դատախազը Վարդանյանի համար պահանջել էր ցմահ ազատազրկում։ Հայաստանում Արցախից բռնի տեղահանվածների հարցը աստիճանաբար տեղափոխվում է նոր փուլ՝ հումանիտար հրատապությունից դեպի երկարաժամկետ ինտեգրման քաղաքականություն։ ԵՄ-ն աջակցում է Հարավային Կովկասում խաղաղության գործընթացներին, այս մասին Մյունխենի անվտանգային համաժողովում պանելային քննարկման ժամանակ ասել է ընդլայնման հարցերով եվրահանձնակատար Մարթա Կոսը։ Նա նշել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղությունը նոր դռներ է բացել։ Հայկական Դավառո ԱԹՍ արտադրող ընկերությունը հերքել է իսրայելական Հարուպի կրկնօրինակման մեղադրանքները։ Դավառո ընկերությունն իր արտադրանքների մշակումներն իրականացնում է բացառապես սեփական տեխնոլոգիական լուծումներով, հենվելով հայկական ինժեներական ներուժի կուտակած փորձի և գիտատեխնիկական կարողությունների վրա։ Հայաստանի մարզերում այսօր միմյանց զուգահեռ ընթանում են մի քանի փոխկապակցված գործընթացներ։ Զարգանում է արդյունաբերությունը, ստեղծվում են հարյուրավոր աշխատատեղեր։ Պետության աջակցությամբ մասնավոր ներդրումները վերածվում են տնտեսական աճի։ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Եվրոպական հանձնաժողովի հարևանության և ընդլայնման բանակցությունների հարցերով գլխավոր տնօրեն Գերտ Յան Կուպմանի գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետը ողջունել է պատվիրակության այցը Հայաստան և ընդգծել Հայաստան-Եվրոպական միություն գործակցության շարունակական խորացման կարևորությունը։ Փաշինյանը բարձր է գնահատել Եվրոպական միության հետևողական աջակցությունը Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդման, օրենքի գերակայության, տնտեսական զարգացման և պետական կառավարման համակարգի բարեփոխումների գործընթացում։ Կուպմանը վստահեցրել է և վերահաստատել Եվրոպական հանձնաժողովի պատրաստակամությունը շարունակելու աջակցությունը Հայաստանում իրականացվող բարեփոխումներին և ընդգծել ԵՄ-Հայաստան գործընկերության ընդլայնման ուղղությամբ արձանագրված առաջընթացը։ ԱՄՆ Կոնգրեսը պարտավորեցրել է Ադրբեջանին պահպանել Լեռնային Ղարաբաղի մշակութային ժառանգությունը և էթնիկ հայերի Լեռնային Ղարաբաղում գտնվող իրենց տները վերադառնալու իրավունքը։ Դեռևս 2025 թվականի դեկտեմբերի 18-ին ԱՄՆ 119-րդ գումարման Կոնգրես ներկայացված օրինագիծը հստակ պահանջներ է սահմանում Ադրբեջանի նկատմամբ։ Փաստաթղթի երկրորդ Հայաստանի անվտանգային աջակցության վերանայում բաժնում ամրագրված 5 առանցքային կետերով ԱՄՆ օրենսդիր մարմինը պայմանավորում է Ադրբեջանի հետ հարաբերությունները, պարտավորեցնելով վերջինիս ճանաչել էթնիկ հայերի Լեռնային Ղարաբաղ վերադառնալու իրավունքը, նաև երաշխավորել հայկական մշակութային ու կրոնական ժառանգության պահպանությունը։ Կարևոր է արձանագրել, որ փաստաթուղթը պարտավորեցնում է Ադրբեջանին ամբողջությամբ դուրս բերել բոլոր ռազմական ուժերը Հայաստանի ինքնիշխան տարածքից, անվերապահորեն ազատ արձակել բոլոր հայ ռազմագերիներին, դադարեցնել թշնամական գործողությունները Հայաստանի նկատմամբ։ Մինչև ԱՄՆ Կոնգրեսը փորձում է օրինագիծ ընդունել, Բաքվում հրապարակվել է Ռուբեն Վարդանյանի նկատմամբ դատավճիռը։ Նա դատապարտվել է 20 տարվա ազատազրկման։ Նշվում է, որ մեղադրող դատախազը Ռուբեն Վարդանյանի համար պահանջել էր ցմահ ազատազրկում։ Երբևէ զինվորական պաշտոն չզբաղեցրած Ռուբեն Վարդանյանին Բաքուն մեղադրում էր մի շարք հանցանքների, այդ թվում Ադրբեջանի դեմ պատերազմ ծրագրելու, նախապատրաստելու և իրագործելու, ահաբեկության ֆինանսավորման, մարդկանց տեղահանելու համար։ Բաքվի ռազմական դատարանը Ռուբեն Վարդանյանին դատապարտեց 20 տարի ազատազրկման, մեղավոր ճանաչելով խաղաղության և մարդկության դեմ հանցագործություններ, պատերազմական հանցագործություններ, ահաբեկչություն և ահաբեկչության ֆինանսավորում հոդվածներով։ Դատավճիռը լայն արձագանք է գտել ինչպես Հայաստանում, այնպես էլ միջազգային իրավապաշտպան շրջանակներում։ Վարդանյանի ընտանիքն ու պաշտպանները նշում են, որ դատավարությունը տեղի է ունեցել փակ դռների հետևում, առանց լիարժեք կապի միջազգային փաստաբանների հետ և առանց անկախ լրատվամիջոցների մասնակցության, ինչը խախտում է և միջազգային իրավունքի, և Ադրբեջանի ներքին օրենսդրության պահանջները։ Նրանք պնդում են, որ ապացույցները չեն հիմնավորվել, իսկ դատավարությունը քաղաքական մոտիվներով է ընթացել։ Ադրբեջանի ռազմական դատարանի վճիռը սարսափեցնող է, թեև ոչ անսպասելի։ Դեռևս 874 օր առաջ նրա ապօրինի ձերբակալությունից սկսած ակնհայտ էր, որ այս գործընթացի արդյունքը կանխորոշված էր։ Այս ընթացքում նրա դեմ առաջադրված մեղադրանքներից և ոչ մեկը հիմնավորող որևէ ապացույց այդպես էլ չի ներկայացվել։ Ռուբենը զրկված է եղել արդար դատաքննության հիմնարար երաշխիքներից, այդ թվում՝ իրավական պաշտպանության, միջազգային փաստաբանի հետ կապվելու հնարավորությունից, դատավարությանն անկախ լրատվամիջոցների մասնակցությունից։ Լսումներն անցկացվել են փակ դռների հետևում և այնպիսի պայմաններում, որոնք անհամատեղելի են միջազգային իրավունքով և նույնիսկ ադրբեջանական օրենքներով արդար դատաքննության միջազգային չափանիշների հետ։ Բաքվում պահվող գերիներից Ռուբեն Վարդանյանի դատավճիռը վերջինն էր։ Ավելի վաղ Ադրբեջանի զինվորական դատարանը վճիռ էր կայացրել Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացուցիչների և գերության մեջ պահվող մյուս հայերի նկատմամբ։ Արցախի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանը, նաև պաշտպանական բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանը և նրա տեղակալ Դավիթ Մանուկյանը դատապարտվեցին ցմահ ազատազրկման, իսկ նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանը և Բակո Սահակյանը 20 տարի ազատազրկման։ Քաղաքացիական գերիներ Մադաթ Բաբայանը և Մելիքսեթ Փաշայանը ստացել են 19 տարի, Գարեգ Մարտիրոսյանը 18, իսկ Դավիթ Ալավերդյանն ու Լևոն Բալայանը 16 տարի ազատազրկում։ Այս ցուցակում են նաև Էրիկ Ղազարյանը, Գուրգեն Ստեփանյանը և Վասիլ Բեգլարյանը, որոնք ստացել են 15 տարվա ազատազրկում։ Ռուբեն Վարդանյանի և մյուս դատապարտյալների վերաբերյալ միջազգային արձագանքներում ընդգծվում է, որ դատական ամբողջ գործընթացը չի համապատասխանել արդար դատաքննության միջազգային չափանիշներին։ Միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները կոչ էին անում ապահովել լիարժեք, թափանցիկ և անկախ դատական նիստեր, ներառյալ միջնորդական մեխանիզմների կիրառումն ու միջազգային փաստաբանների մասնակցությունը։ Ինչ է իրականում Ռուբեն Վարդանյանն ասել Բաքվի դատական ֆարսի ընթացքում։ Ընտանիքի հետ հեռախոսազրույցի ժամանակ Ռուբեն Վարդանյանը փոխանցել է փետրվարի 10-ի նիստում իր վերջին խոսքի բովանդակությունը։ Հրաժարվելով մասնակցել արդարադատության իմիտացիային՝ Ռուբեն Վարդանյանը խոսել է արժանապատվության, պատասխանատվության և խաղաղության մասին, որը հնարավոր է միայն հավասարների միջև։ Я 10 числа выступил. Փետրվարի 10-ին հանդես եկա եզրափակիչ խոսքով՝ փաստաբանին արգելելով ներկայացնել պաշտպանական փաստարկներ, որովհետև տեղի ունեցողը համարում եմ ոչ թե դատ, այլ դատական ֆարս, քանի որ դատական նորմալ գործընթացի որևէ հնարավորություն չի եղել։ Ուստի, չնայած դատավորների դիմադրությանը, փաստաբանը չներկայացրեց որևէ փաստարկ կամ հիմնավորում։ Իսկ ես խոսեցի շատ կարճ։ Չեմ ուզում կրկնել, հիմնական մտքերի մասին արդեն խոսել եմ դեկտեմբերին, բայց ես կարդացի մի կարևոր բանաստեղծություն, որը կցանկանայի կարդալ նաև ձեզ համար, և այնտեղ երկու բանաստեղծություն եմ կարդացել։ Հիմա ուզում եմ դրանցից մեկը ներկայացնել ձեզ, ու այն ավելի շատ երևի Հայաստանի մասին է, քան այն վայրի, որտեղ ես գտնվում եմ։ Այս բանաստեղծությունը գրվել է 16-րդ դարի սկզբին, հեղինակը ադրբեջանցի գրող Ֆիզուլին է, ռուսերեն թարգմանությունը Վլադիմիր Լուգովսկոյի։ То, что я сказал, и хочу еще раз сказать, что мы должны понимать, что Ասել ու կրկնում եմ, պետք է հասկանանք, որ մեզ խաղաղության երկար ճանապարհ է սպասվում, ինչը հեշտ չէ։ Մենք դեռ պետք է անցնենք ներքին մեծ վերածննդի միջով, առաջին հերթին վերականգնենք ինքներս մեզ, որովհետև կրկնում եմ, խաղաղություն կարող է լինել միայն այն ժամանակ, երբ կլինեն երկու հավասար հարևաններ։ Եթե մեկը ստորանալու է մյուսի առաջ, ոչինչ չի ստացվի, ոչ մի խաղաղություն չի լինի։ Հույս ունեմ, որ մենք սա կգիտակցենք ու կհասկանանք, որ ամեն ինչ կախված է միմիայն մեզնից, ինքնավերականգնվելու, ինքներս մեզ հարգելու մեր կարողությունից, չկորցնելով այն գիտակցումը, որ մենք իսկապես պետք է ապրենք խաղաղության մեջ մեր տարածաշրջանում։ Դատին ասել ու երեք անգամ կրկնել եմ այն, ինչն ասելուց ինձ փորձում էին ընդհատել։ Արցախը եղել է, Արցախը կա և Արցախը կլինի հենց գոյաբանական առումով։ Այն, որ Արցախը եղել է, կա և կլինի։ Վարդանյանի ընտանիքը և պաշտպաններն ընդգծում են, որ այս դատավճիռները ոչ միայն մեկ անձի կամ խմբի դեմ են, այլև արտացոլում են ավելի լայն քաղաքական մոտեցում հայ ժողովրդի և նախկին պաշտոնյաների նկատմամբ։ Բոլոր նրանք, ովքեր անձամբ ճանաչում են Ռուբենին կամ նրա հետ առնչություն են ունեցել, հասկանում են նրա դեմ առաջադրված մեղադրանքների անհեթեթությունը և անհիմն լինելը։ Սա պարզապես Ռուբեն Վարդանյանի և մյուս հայ բանտարկյալների դատավարություն չէ, սա նման է դատավճռի հայ ժողովրդի դեմ որպես ամբողջություն։ Մենք շարունակելու ենք նրա և մյուս հայ բանտարկյալների ազատ արձակմանն ուղղված մեր ջանքերը։ Կոչ ենք անում միջազգային առաջնորդներին, միջազգային իրավունքին համահունչ ձեռնարկել համապատասխան բոլոր միջոցները նրանց ազատությունն ապահովելու և իրավունքները պաշտպանելու համար։ Այս դատավարություններն, ըստ փորձագետների, խարխլել են վստահությունը միջազգային իրավունքի նկատմամբ և ազդել տարածաշրջանային խաղաղության կառուցման գործընթացների վրա, քանի որ դրանք ընկալվում են որպես քաղաքական մոտեցում, այլ ոչ թե բացառապես իրավական ակտ։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ Լուրեր։ Հայաստանում Արցախից բռնի տեղահանվածների հարցը աստիճանաբար տեղափոխվում է նոր փուլ՝ հումանիտար հրատապությունից դեպի երկարաժամկետ ինտեգրման քաղաքականություն։ Ժողովրդավարական անվտանգության հայաստանյան երրորդ ամենամյա համաժողովում քննարկվել է Արցախից բռնի տեղահանվածներին առնչվող մարտահրավերները։ 2023 թվականի սեպտեմբերին ավելի քան 100 հազար արցախցի բռնի տեղահանվեց ու դարձավ փախստական։ Այսօր, մոտ 2,5 տարի անց, օրակարգում այլևս միայն շտապ օգնությունը չէ, այլև նրանց արժանապատիվ ինտեգրումն է հասարակությանը, ապահովելով բնակարանով, աշխատանքով, հոգեբանական կայունությամբ և տեղական որոշումների վրա իրական ազդեցություն ունենալու հնարավորությամբ։ Այս թեման բարձրաձայնվել է Ժողովրդավարական անվտանգության հայաստանյան երրորդ ամենամյա համաժողովի ընթացքում, որտեղ ի թիվս այլ հարցերի քննարկվեցին նաև Արցախից բռնի տեղահանվածների առջև ծառացած ինտեգրման մարտահրավերները։ Ընդգծվեց, որ խնդիրը վաղուց դուրս է եկել հումանիտար շտապ արձագանքի շրջանակից եւ տեղափոխվել երկարաժամկետ քաղաքականությունների դաշտ։ Պանելային քննարկման ընթացքում փախստականների հարցերով էստոնական խորհրդի ներկայացուցիչ Միջերիտա Խաչատրյանը հայտնեց, որ խորհուրդը 2023 թվականից հետո մասնաճյուղ է բացել Հայաստանում, կենտրոնանալով Արցախից տեղահանվածների կարիքների վրա եւ Եվրոպական միության ֆինանսավորմամբ իրականացնում է լայն ծրագիր երկու ուղղությամբ։ Որոնցից մեկը ձեր կողմից նշված համայնքային խորհուրդների ծրագիրն է։ Տվյալ պահին ունենք համայնքային փախստականների համայնքային խորհուրդներ 4 վայրերում՝ Եղեգնաձորում, Գյումրիում, Դիլիջանում եւ Երևանում, բայց դրանցով փորձում ենք հնարավորինս Հայաստանի բոլոր մարզերում եւ համայնքներում ապրող արցախցիներին տալ հնարավորություններ մասնակցելու այս հարթակին, որի միջոցով իրենք կարող են բարձրաձայնել իրենց ձայնը, մասնակցել որոշումների կայացման պրոցեսին եւ տեղական մակարդակում եւ նաեւ ազգային մակարդակում, ինչպես նաեւ փորձում ենք նաեւ խորհուրդների միջոցով հզորացնել նրանց կարողությունները, որպեսզի հնարավորինս կարողանան նրանք ինքնաջատակողությամբ զբաղվեն, ինքնուրույն գործելու կարողություն զարգացնեն։ Ծրագրի մյուս բաղադրիչն էլ ինքնօգնության խմբերի սոցիալ-հոգեբանական խնդիրների հասցեագրման, հոգեբանական աջակցության, նաև բիզնես դասընթացների ու փոքր դրամաշնորհների միջոցով եկամուտ ստեղծելու եւ համայնքներում ներառման գործընթացն է։ Ժողովրդավարության եւ անվտանգության տարածաշրջանային կենտրոնի փորձագետ, Արցախի նախկին պատգամավոր Հայկ Խանումյանը շեշտեց, որ ծրագրերը հաճախ մշակվել են ընդհանուր դիտանկյունից, առանց Արցախի տարբեր շրջանների տնտեսության առանձնահատկությունները հաշվի առնելու։ Նրա խոսքով, շրջանների ոլորտային տարբերությունը չտեսնելը սահմանափակում է ծրագրերի արդյունավետությունը։ Խանումյանը նաև նշեց, որ կարճաժամկետ եւ մասամբ միջնաժամկետ աջակցությունը որոշ կայունություն տվեց, բայց երկարաժամկետ քաղաքականությունում անհրաժեշտ են ավելի խորքային լուծումներ՝ սոցիալական բնակարանաշինության եւ նոր բնակֆոնդի ձևավորման ուղղությամբ։ Սակայն ակնհայտ էր, որ ավելի երկարաժամկետ ծրագրեր կազմելու եւ իրականացնելու առումով կառավարությունը բավարար կարողություններ չունի կամ համենայն դեպս գնաց այն ճանապարհով, որը իրեն ծանոթ էր։ Նույն բնականային ապահովման ծրագիրը գնաց հին եղանակով, ինչ որ արվել էր 20 թվականի Արցախի որոշ շրջաններից բռնագաղթված բնակիչների համար, այսինքն բնականների գնման վկայականի ձևով։ Ես կարծում եմ, որ այլ ձև պետք է անեին, հատկապես խրախուսեին նոր կառուցվող բնակֆոնդը, որովհետև այն ծրագիրը, որ այսօր իրականացնում է, լուրջ տնտեսական նաև խնդիրներ է առաջացնում Հայաստանի տարբեր մարզերում։ Ենթադրենք, նույն Վաղարշապատում, Հրազդանում, Իջևանում, այլ մարզկենտրոններում, որտեղ բնակարանների գնման վկայականի մեկ հոգու համար արժեքը 4 միլիոն է, բերել է անշարժ գույքի էական թանկացման։ Ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Բաթոյանն էլ ներկայացրեց բնակարանային ապահովման ծրագրերի վերջին տվյալները, նշելով, որ 4629 ընտանիք ստացել է հավաստագիր, 2055-ը արդեն տուն է գնել։ Նա թվարկեց աջակցության հիմնական գործիքները՝ սերտիֆիկատային եւ հիպոթեքի սուբսիդավորման ծրագրեր Երևանում ու մարզերում, ընդգծելով նաև սոցիալական բնակֆոնդի սղությունը եւ համայնքներում սոցիալական աշխատանքի ոլորտում բացերը, հատկապես մարդկանց իրազեկման առումով։ Նա ևս անդրադարձավ սոցիալական բնակֆոնդի հետ կապված խնդիրներին, նշելով. Մենք շատ լուրջ խնդիրներ ունենք եւ Արցախից տեղահանված մեր հայրենակիցների Հայաստան, ուրեմն, ժամանմամբ, Հայաստան տեղափոխմամբ այդ խնդիրները մեզ համար շատ ավելի ակնհայտ դարձան։ Առաջին հերթին սոցիալական բնակարանների, բնակֆոնդի բացակայությունը ես կարող եմ ասել, որովհետև այն ինչ ունենք, շատ սուղ է, գրեթե արդեն զբաղեցված է, եւ հետեւաբար մենք նույնիսկ այս ոլորտում այս պահին շատ արագ փորձում ենք քայլեր ձեռնարկել, որովհետև բացի այս բնակարանային ապահովման ծրագիրը մենք նաև ծրագրեր ենք նախատեսում, այսինքն միայնակ ապրող կամ երկու ընտանիքի երկու անդամ ունեցող ընտանիքների համար, որոնց պարագայում բնականաբար ավելի դժվար կլինի հավաստագրով բնակարանի ձեռքբերումը, հետեւաբար այս ուղղությամբ ևս մենք սկսել ենք ավելի արագ քայլեր ձեռնարկել։ Բանախոսներն ընդգծեցին, որ եթե ծրագրերը շարունակեն գործել ընդհանուր մոտեցմամբ, առանց մարզային ու խմբային առանձնահատկությունները հաշվի առնելու, ապա նույն միջոցները տարբեր վայրերում նույն արդյունքը չեն տալու։ Իսկ իրական առաջընթացը չափվում է ոչ միայն թվերով, այլև զարգացողությամբ, թե մարդիկ որքանով են իրենց նոր համայնքում դառնում ոչ թե պարզապես տեղափոխված, այլ լիարժեք ու արժանապատիվ կյանք կառուցող քաղաքացիներ։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ ԵՄ-ն աջակցում է Հարավային Կովկասում խաղաղության գործընթացներին, այս մասին Մյունխենի անվտանգային համաժողովում պանելային քննարկման ժամանակ ասել է ընդլայնման հարցերով եվրահանձնակատար Մարտա Կոսը։ Նա նշել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղությունը նոր դռներ է բացել։ Եվրամիությունը ուրախ է գործակցել երկու երկրի հետ ձևավորելու գլոբալ երթուղիներ։ Ըստ Կոսի, միջին միջանցքում հսկայական փոփոխություններ են տեղի ունենում և դա հնարավոր չէր լինի առանց Հարավային Կովկասում կայունության։ Եվրոպան տեսնում է, որ TRIPP-ի նախագիծը կարող է իրական առաջընթաց լինել տարածաշրջանի համար, ընդգծել է Կոսը և հավելել, որ Եվրամիությունը կազմում է Հայաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի հետ կոնկրետ նախագծերի ցանկ սահմանելու գործակցության առաջնահերթությունները։ Հայկական Դավառո ԱԹՍ արտադրող ընկերությունն էլ հերքել է իսրայելական Հարոպի կրկնօրինակման մեղադրանքները։ Վերջին օրերին միջազգային մամուլում քննարկման առարկա էր դարձել այն տեղեկությունը, ըստ որի Դավառո ընկերության կողմից ստեղծված անօդաչու թռչող սարքերի համակարգերի հիմքում իբր դրված են այլ արտադրողների կողմից տրամադրված տեխնոլոգիաներ։ Պաշտոնապես հայտարարում ենք, որ նման պնդումները չեն համապատասխանում իրականությանը։ Հրապարակված վերլուծությունները կատարված են և ոչ ճշգրիտ են և իրական բնութագրերին չհամապատասխանող տվյալներ են։ Դավառո ընկերությունը իր արտադրանքների մշակումներն իրականացնում է բացառապես սեփական տեխնոլոգիական լուծումներով, հենվելով հայկական ինժեներական ներուժի, կուտակած փորձի և գիտատեխնիկական կարողությունների վրա։ Հայաստանի մարզերում այսօր միմյանց զուգահեռ ընթանում են մի քանի փոխկապակցված գործընթացներ, զարգանում է արդյունաբերությունը, ստեղծվում են հարյուրավոր աշխատատեղեր և միաժամանակ կառուցվում են նոր դպրոցներ և բժշկական կենտրոններ։ Պետության աջակցությամբ մասնավոր ներդրումները վերածվում են տնտեսական աճի, իսկ այդ աճի արդյունքը հարկային մուտքերով վերադառնում համայնքներ։ Վանաձորում գործող կարի արտադրամասում այսօր աշխատում է 1400 մարդ։ Այստեղ տեղացի մասնագետների ձեռքով կարվում են բաճկոններ, որոնցից յուրաքանչյուրի գինը եվրոպական շուկայում հասնում է 1800-ից 2000 եվրոյի։ Սա միայն արտադրություն չէ, սա Հայաստանի արդյունաբերական ներուժի և աշխատուժի որակի մասին խոսող փաստ է։ 2022 թվականին հիմնված ընկերությունը, օգտվելով պետական աջակցության ծրագրերից, կարողացել է արագ ընդլայնվել և այսօր ամսական մոտ 40 միլիոն եվրոյի արտադրանք է արտահանում։ Ըստ Լոռու մարզպետ Արեն Մկրտչյանի, պետության խրախուսող քաղաքականությունը, հարկային արտոնություններ, ենթակառուցվածքային աջակցություն, ներդրումային միջավայրի բարելավում հնարավորություն են տվել միջազգային բարձրակարգ բրենդին արտադրությունը վստահել հենց այսպես ասած հայկական ձեռքին։ Կարող ենք հպարտությամբ ընդգծել, որ մեր երկրում տրվում է միջազգային բարձրագույն ստանդարտներին համարժեք արտադրանք։ Վիտեքս ընկերությունը Հայաստանի 1000 խոշոր հարկատուների ցանկում է։ Ընկերությունն օգտվում է պետական աջակցության ծրագրերից։ Այս էր, այս վիճակն էր այս շենքի։ 2022 թվականին ես եմ վերցրել, այս ինձ։ 22։ 22-ին։ Ամեն հարկում ունենք 12 հատ արտական հոսքագիծ։ Կարում ենք տարբեր ձևի բաճկոններ։ Արտադրամասում ստեղծված պայմանները նույնպես խոսում են սոցիալական պատասխանատվության նոր մշակույթի մասին։ Այստեղ գործում է ճաշարան, նախակրթարան, վարսավիրանոց, ընկերության միջոցներով։ Ըստ Արեն Մկրտչյանի, սա աշխատանքի և կյանքի որակի համադրության օրինակ է, որտեղ տնտեսական արդյունքը զուգորդվում է սոցիալական հոգատարությամբ։ Երբ արտադրությունն աճում է, աճում են նաև համայնքի հնարավորությունները։ Աշխատավարձերը մնում են Հայաստանում, ձևավորվում սպառման շղթա, հարկեր մուտքագրվում պետական բյուջե։ Այդ նույն հարկերով կառավարությունն իրականացնում է նոր ծրագրեր մարզերում, Տաշիրում կառուցվում է նոր բժշկական կենտրոն 4.5 միլիոն դոլար ներդրմամբ։ Գործող բուժկենտրոնի խարխուլ շենքը տարիներ շարունակ չէր համապատասխանում ժամանակակից չափանիշներին։ Նոր կենտրոնն արդեն կունենա նաև պոլիկլինիկային կից մասնաշենք, ինչը հնարավորություն կտա ոչ միայն տաշիրցիներին, այլև հարակից համայնքների բնակիչներին ստանալ որակյալ բուժսպասարկում, առանց մայրաքաղաք տեղափոխվելու անհրաժեշտության։ Սա առողջապահական ծառայությունների ապակենտրոնացման և մարզերի հավասար զարգացման ուղղությամբ պետական քաղաքականության կարևոր քայլերից է։ Ծրագրի արժեքը 1 միլիարդ 740 միլիոն դրամ է։ Ծրագրի ավարտին Տաշիր քաղաքը կունենա ժամանակակից բժշկական կենտրոն, իսկ տաշիրցիները որակյալ բուժսպասարկում կստանան։ Կառավարության աջակցությամբ համակարգչային շերտագրման ժամանակակից սարք է տեղադրվել նաև Սևանի բժշկական կենտրոնում։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն էլ նշել է, որ մարզային բուժկենտրոնների վերազինումը պետության շարունակական ուշադրության կենտրոնում է լինելու։ Մարզաբնակ մեր քաղաքացիները ևս հնարավորություն կունենան ստանալ լավագույն բուժծառայությունները։ Ավանեսյանի տեղեկացմամբ Հանրապետական շտապ օգնության ծառայության Սևան կենտրոնակայանը ևս համալրվել է նոր և վերազինված ռեանիմոբիլով։ Նմանատիպ պատկեր է նաև Սանահին գյուղում։ Այստեղ էլ վթարային քարուքանդ դպրոցի փոխարեն կառուցվում է նոր կրթահամալիր՝ մոտ 5 միլիոն դոլար արժողությամբ։ Այն նախատեսված է 200 աշակերտի և 80 նախակրթարանի սաների համար։ Երեք մասնաշենք, փակ մարզադահլիճ, լաբորատորիաներ, ռոբոտաշինության սենյակներ, բաց մարզահրապարակներ։ Սա արդեն ոչ թե պարզապես դպրոց է, այլ ժամանակակից կրթական միջավայր։ Այս բոլոր ծրագրերը արտադրությունից մինչև առողջապահություն և կրթություն միևնույն շղթայի օղակներ են։ Պետությունը խթանելով մասնավոր հատվածի զարգացումը և միաժամանակ ներդրումներ կատարելով սոցիալական ենթակառուցվածքներում ձևավորում է տնտեսության զարգացման նոր տեմպ։ Պետության աջակցությամբ մասնավոր ներդրումները վերածվում են տնտեսական աճի, իսկ այդ աճի արդյունքը հարկային մուտքերով վերադառնում է համայնքներ, նոր ենթակառուցվածքների և որակյալ ծառայությունների տեսքով։ Այս շղթան արդեն տեսանելի արդյունքներ է տալիս, փոխելով մարզերի սոցիալ-տնտեսական դիմագիծը։ Լոռու մարզպետ Արեն Մկրտչյանը նշում է, երբ 5-ից 6 միլիոն դոլար արժողությամբ դպրոցների կառուցումը դառնում է սովորական երևույթ, դա արդեն խոսում է համակարգային փոփոխության մասին։ Տնտեսական ակտիվությունը, պետական աջակցությունը և համայնքային զարգացումը փոխլրացնում են միմյանց։ Եվ հենց այս համադրության մեջ էլ ձևավորվում է երկրի կայուն առաջընթացը՝ աշխատատեղից մինչև դասարան, արտադրամասից մինչև բուժկենտրոն։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Շարունակում ենք թողարկումը։ Ռազմածովային ուժերի հրամանատարն ընդգծել է, որ Թեհրանը պատրաստ է փակել Հորմուզի նեղուցը, հենց որ երկրի իշխանությունները համապատասխան հրաման արձակեն։ Հորմուզի նեղուցում ընթացող զորավարժությունների ժամանակ Թանգսիրին հայտարարել է, որ ռազմավարական ջրային ուղու փակման որոշումը կայացնում են երկրի բարձրագույն պաշտոնյաները։ Այս հայտարարությունը հնչել է Միացյալ Նահանգների և Իրանի միջև սրվող լարվածության համատեքստում։ Որպես զինվոր ես հայտարարում եմ, որ մենք պատրաստ ենք կատարել այդ առաջադրանքը, հենց որ մեր վերադասները հրամայեն, ասել է նա։ Հիշեցնենք, որ Հորմուզի նեղուցը աշխարհի ամենակարևոր նավթային երթուղին է, որը կապում է Պարսից ծոցի նավթ արտահանող խոշորագույն երկրներին Օմանի ծոցի և Արաբական ծոցի հետ։ Միջազգային նորությունները տեսաշարով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Ռոդ Այլենդ նահանգի Փոթաքեթ քաղաքում հոկեյի խաղից առաջ հրաձգություն է տեղի ունեցել։ Տղամարդը կրակ է բացել սառցե մարզադաշտում, սպանելով կնոջը, վիրավորելով երեք երեխաների, ապա ինքնասպան եղել։ Այս մասին հայտնում է ՌԻԱ Նովոստին։ Միջադեպը տեղի է ունեցել տեղական ժամանակով մոտավորապես ժամը 14-ին, երբ պետք է մեկնարկեր դպրոցական թիմերի միջև հանդիպումը։ 4 վիրավոր հոսպիտալացվել են։ Ողբերգության պատճառները դեռևս անհայտ են։ Իրավապահները շարունակում են հետաքննությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները չի պատրաստվում սահմանափակել այլ երկրների արտաքին գործընկերների ընտրությունը։ Այս մասին հայտարարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն, մեկնաբանելով Հունգարիայի և Չինաստանի միջև կապերի հնարավոր խորացումը։ Մենք որևէ երկրից մեկուսացում չենք պահանջում, հասկանալով, որ յուրաքանչյուր երկիր պետք է հաշվի առնի իր աշխարհագրական դիրքը, տնտեսությունը, պատմությունն ու ապագայի մարտահրավերները, նշել է Ռուբիոն։ Միևնույն ժամանակ նա ընդգծել է, որ անհրաժեշտության դեպքում Վաշինգտոնը գործընկերների հետ կկիսի իր մտահոգությունները որոշ հարցերի շուրջ։ Պետքարտուղարը հիշեցրել է նաև, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակում է առևտրային հարաբերությունները Չինաստանի հետ, իսկ նախագահ Դոնալդ Թրամփը ապրիլին նախատեսում է այց կատարել Չինաստան։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ անուղղակիորեն ներգրավված կլինի Իրանի և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև Ջնևում նախատեսված միջուկային բանակցություններին, նշելով, որ դրանք շատ կարևոր են։ Թրամփի կարծիքով Թեհրանը շահագրգռված է համաձայնության հասնելու հարցում։ Նրա խոսքով, Իրանը նախկինում փորձել է կոշտ դիրքորոշում որդեգրել, սակայն անցյալ ամառ զգացել է դրա հետևանքները, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգները հարվածներ է հասցրել իրանական միջուկային օբյեկտներին։ Ես չեմ կարծում, որ նրանք ցանկանում են գործարք չկնքելու հետևանքները, ասել է Թրամփը, ակնարկելով, որ այս փուլում Իրանն ավելի մոտիվացված է բանակցելու համար։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ ուկրաինական հետախուզության տվյալներով Ռուսաստանը պատրաստվում է էներգետիկ ենթակառուցվածքների դեմ նոր զանգվածային հարվածների։ Նրա խոսքով, նման գործողությունները բարդացնում են գրեթե 4 տարի շարունակվող պատերազմի դադարեցման շուրջ համաձայնության հասնելու հնարավորությունը։ Reuters-ի փոխանցմամբ, իր երեկոյան տեսաուղերձում Զելենսկին նշել է, որ անհրաժեշտ է ապահովել հակաօդային պաշտպանության համակարգերի լիարժեք պատրաստվածությունը։ Նա ընդգծել է, որ հարձակումներն իրականացվում են տարբեր տարբեր զրահատեսակների համադրությամբ, անօդաչու թռչող սարքերով և հրթիռներով, ինչն ըստ նրա պահանջում է հատուկ պաշտպանություն և գործընկերների աջակցություն։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը Ուկրաինայում Ռուսաստանի լայնածավալ ներխուժման չորրորդ տարելիցին ընդառաջ հայտարարել է, որ Լոնդոնը պետք է արագացնի պաշտպանական ծախսերի ավելացման գործընթացը։ Սթարմերն արդեն պարտավորվել է հաջորդ տարի պաշտպանության համար նախատեսված ծախսերը հասցնել ՀՆԱ-ի 2,5%-ի, իսկ հաջորդ ընտրություններից հետո մինչև 3%-ի։ Մենք կանգնած ենք ռուսական ագրեսիայի սպառնալիքի առջև։ 4 տարի անց էլ այդ վտանգը չի վերացել։ Մենք ցանկանում ենք արդար և երկարատև խաղաղություն, սակայն դա չի վերացնի ռուսական սպառնալիքը և պետք է զգոն մնանք, նշել է վարչապետը։ Այսքան այս ժամի համար, ցտեսություն։